Շարունակում ենք բարի լույսը եւ ուզում ենք ներկայացնել մեր հյուրին, ով կարծում եմ երաժշտական առումով շատ բարձր տրամադրություն կապահովի ողջ զրույցի ընթացքում։ Մեր հյուրն է գեղեցկուհի երգչուհի Արմին Նեովոյանը, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ոնց եք։ Բարո եք, հրաշալի։ Ինչ լավ, եկեք նախքան ներկայացնել այսօրվա աշխատանքը, մի քիչ հետ գնանք ու հասկանանք այս ամենը որտեղից սկսվեց։ Ուրեմն երաժշտության հետ ես իհարկե 7 տարեկանից եմ, մոտ արդեն 40 տարի է մենք իրար հետ ապրում ենք։ Դաշնամուրի բաժին, հետո Ռոմանոս Մելիքյան էլի դաշնամուրի բաժին։ Հետո մասնակցեցի միջազգային մրցույթի, էստրադային ջազային, Զալատույս Կիֆա կոչվում, Յուսիֆ Կաբզոնն է հիմնադիրը եւ ղեկավարը, եւ ի հայտ այն բանի, որ ինքը առաջին անգամ պրոֆեսիոնալ մեծ բեմ բարձրացել Դոնեցկում, այդ մրցույթը անցնում էր Դոնեցկում, բայց իհարկե ժյուրին միջազգային, բոլոր երկրներից մասնակիցները եւս, ու մրցույթի մասնակիցները բոլոր արդեն պրոֆեսիոնալ երգիչներ են կայացած, իրենց արդեն երգացանկով, իրենց տեսահոլովակներով, միջների երևի թե ամփորձը ես էի, որ չունեի ոչ իմանձնական երգը, մի խոսքով, ու այդպես ստացվեց։ Քանի տարեկան էիք այդ ժամանակ? Այդ ժամանակ 26 տարեկան էի, ու ասեմ ձեզ, փորձի ժամանակ, եթե անկեղծ, ես գնահատում եմ ինձ մարդկանց մեջ, փորձեմ ավելի անկեղծ, մինչ ելույթը իհարկե փորձա չէ լինում, որ զգաս բեմը, հնչողությունը, դու հասկանաս ուր ես գնում, ոնց ես դրսևորվելու, մի տեսակ որ ես նստում եմ, լսում եմ մյուս մասնակիցներին, ասում եմ Տեր Աստված, ազնվոր են, ասում եմ այս ժյուրին ո՞նց է ընտրելու, մեզանից ասենք ո՞րն է լինելու առաջին, մրցանակ, երկրորդ, երրորդ, շատ պատասխանատու էր, բայց հարկ տիրոջ բան անցավ հաղթանակով։ Գիտեք, YouTube-ում կան կադրերը, ես շատ կուզենամ, որ հեռուստատիտողը նույնպես դիտի, առաջին այս պահին այդ հատվածը տեսնենք, հա, անձամ Կաբզոնից մրցանակ ստանալ կարծում եմ շատ պատասխանատու ու կարևոր է եւ մեր Հայաստանի անունը բարձր պահել։ Первую премию конкурса Золотой Скиф получает также певица Армин, Армения. Այո, սա շատ պարտավորեցնող է, որովհետև երբ որ արդեն ստանում ես մրցանակ, նշանակում է պիտի էլ ավելի լավ սկսես, արդեն աշխատել առաջին հերթին ինքդ քեզ վրա ու հետո արդեն բոլոր այն աշխատանքները, որ այսուհետ պիտի անես։ Դրանից հետո ձեզ մոտ ավելացավ ինքնավստահությունը, թե ավելացավ նաև աշխատանքի հանդեպ կարևորություն տալը շատ։ Գիտեք, ինքնավստահությունը շատ կարևոր է, բայց ես միշտ թերացել եմ այդ հարցում։ Իմ առածը միշտ ինձ չի երիկել, մտածել եմ, որ ավելի լավը կարող եմ, անգամ եթե ես տեսահոլովակն էլ գործը, հա, ես միշտ նայելիս առաջին հերթին փնտրում եմ իմ թերի կողմերը, միգուցե որտեղ եմ թերացել, ինչ շատ պատասխանատու է, հետո ժողովրդական մի խոսք կա, չէ, ասենք առաջին մրցանակ, դա շատ լուրջ պայքար էր, որի համար ես պատրաստվել էի, շատից շատ են սպասում, քչից քիչ, ավելացավ դա, որովհետև եթե արդեն ասվում է, հետո հատկապես ես 14 տարի այդ մրցույթից հետո ապրել եմ Ուկրաինայում, իմ հայրենիքից դուրս, ճանաչում էի մարդիկ, հա, պատասխանատվությունն է շատ ավելի մեծանում, իսկ երաժշտությունը, ես ասեմ, դա իմ օթու ջուրն է, երբեմն ասում են Արմին, ինչի ես այս տարիքը հասել, նոր ենթադրենք տեսողովակ, ինչու դա շուտ չէ, ես միշտ բացատրում եմ նրանով, որ ես ամեն օր երգել եմ կենթանի, ինձ համար գլխավոր նպատակը հագեցած լինելն էր, ապրելն էր երաժշտության հետ, հենց այդ դրայվը, այդ կյանքը զգալ, երգել ու գնալ այն աշխարհը, որտեղ, որ, չգիտեմ, լինում են երաժիշտները, երբեմն հանդիսատեսները այսպես հայացքով, որ նայում են հիացած, մոտենում են, ինչ-որ իրենց կարծիքն են արտահայտում, ես երբեմն անկեղծանում եմ, ասում եմ, գիտեք, դուք տեսնում եք այն, զգում եք այն կեսը, ինչ որ մենք զգում ենք երաժիշտներս, մի քանի անգամ ավելի, որովհետև եթե դու ծնված ես բնությունից երաժիշտ
հա, քեզ համար արդեն ուղակի դու պետքա լինես երաժշտության հետ, մնացած հաղթանակներ, հա, ասենք տեսա հոլովա կամ ինչ-որ նոր գործ սարքել, մի տեսակ արդեն մղվում է երկրորդ պլան, այդպես, բայց տեսեք Արմինե ջան, բայց ժամանակներն այլ են, եւ եթե հիմա նայենք ինչ է կատարվում ասպարեզում, շատ-շատերն անգամ չունեն երաժշտական կրթություն, երաժշտական գործիք չեն տիրապետում եւ այլն, բայց տեսա հոլովակներ, երգեր գրում են, երգում են, դառնում են հայտնի, ունենում են իրենց սերն ու ջերմությունը, բայց դուք ոչ միայն ունեք երաժշտական կրթություն ու նաև անցած ճանապարհ, այլ նաև միջազգային մրցույթների դափնեկիր եք, առաջատար եք եւ այլն, կարծում եմ կարիք կա, որպեսզի պրոֆեսիոնալները նաև ներկայանան, ունեն իրենց տեսահոլովակները ու քայլեն այս ժամանակի հետ, որպեսզի իրենց մարդիկ ոչ միայն կենթանի երաժշտությամբ վայելեն իրենց կատարները, նաև ունենան հնարավորություն YouTube-յան ալիքներում եւ այլն, այնպես որ ճիշտ եք արել, որ սկսել եք։ Գիտեք, ամեն խնջույքի, հա, երեկոյի վերջում, որի դեպ շատ պատասխանատու այս համար, թե խնջույքը, թե բեմը, երկուսում էլ եղել եմ, ես միևնույն պատասխանատվությունն եմ կրում, որովհետեւ դու այն ինչ որ անում ես կենթանի, դա շատ կարևոր է, որովհետեւ դա քիչ է մեր օրերում կենթանի անել քո գործը։ Միշտ ասում են, բա ձեզ ինչի չենք տեսնում, բան հիմա սիրելի իմ կնդրողներ արդեն կարող եք տեսնել։ Ահա եկել այդ հնարավորությունը։ Այո, ձեր խոսքը ես առա իմ սրտին ու ուղղակի ավելի հանրային, հա, ավելի մեծ շատ մասշտաբի մարդիկ տեսնեն, լսեն։ Իսկ միջազգային մրցույթը ինձ ոչ միայն այդ առաջին մրցանակը տվեց նաև ընդունվել Կոմիտասի անվան երաժշտանոց, հետո դա ավարտեցի, հետո ասպիրանտուրա որպես էստրադային ջազ վոկալիստ։ Գիտեք, ես ձեզ ասեմ, կյանքը առհասարակ լի է բացառություններով, երբեմն մարդը չգիտի նոտա, բայց այնքան տաղանդավոր արդեն, տեսակ ասեն աստված համբուրել այդ մարդում, դա իրոք այդպես է, ուղղակի հիանում ու զարմանում ես, բայց միշտ տաղանդի հետ մեկտեղ կրթությունը դա պարտադիր է, ցանկալի է, չգիտեմ, ավելի ուրիշ ես դառնում դու, ավելի դու զգում ես հետո քո տարբերությունը, այն ինչ որ ինքնուրույն ես արել ու այն ինչ որ շատ լավ մասնագետների հետ ես շփվել, լսել նրանց դասերը, իհարկե դու շատ փոխվում ես։ Շատ լավ, եկեք խոսենք նոր աշխատանքից։ Ինչ աշխատանք Ամիրխանյանին եք անդրադարձել։ Ինչու Երևան, ինչու Ամիրխանյան։ Տեսեք, քանի որ ես նշեցի, որ մոտ 14 տարի ապրել եմ հայրենիքից դուրս, որ քամին ձեզ վերադարձրեց հայրենիք։ Նախ ես ասեմ, որ առողջական խնդիրների պատճառով լքեցի հայրենիքը, դե հետո չես կարող այնտեղ շնչել ուղակի այդ ծովի կլիման, որպեսզի բուժվի, հա, այս շնչառական օրգանները ծանր հիվանդությունից հետո, բայց աշխատես էստեղ, չի լինի, դրա համար արդեն սկսեցի այնտեղ եւս աշխատել ու գիտեք, բաներ կա, որ մարդ պետք է ապրի մաշկիտ վրայով անցնի, հա, դու դա քո ամեն մարմնի մասնիկով զգաս, իհարկե շատ դժվար է առանց քո ընտանիքի, մեծ ընտանիքի, առանց քո որ կողքդ հայերեն են խոսում, հա, հայերեն քո արյունն է, քո տեսակն է, դու դա իհարկե այդ մեծ ինտերվալը, որ ապրում ես քոնունցից հեռու, քո հայրենիքից հեռու, դա արդեն հասկանում ես, որ շատ լուրջ է այդ կարոտը, որ բնագրում է քո սրտում, շատ լուրջ է, ու իդեպ որ աշխատում էի այդ երգիչը էլի հայեր ազգությամբ, շատ տաղանդավոր երիտասարդ, ունեի մի երգ, դե բնականաբար անդադ հայերեն չես կարող երգել, հա, երկացանկում ժամային գրաֆիկով ենք աշխատում, երկացանկում ընտրել էի մի երգ, որը լինի թեկուզ ռուսերեն բառերով, բայց իմ հայրենիքի մասին, մեր շատ սիրելի տաղանդավոր հայրենակցու Իրինա Ալեգրովայի Արմենիա, ես այդ երգը միշտ ոնց որ աղոտք լիներ, չգիտեմ, իմ աշխատանքը սկսում է այդ երգով, համուր մեղմ երգեր, խախանդ երգեր, հետո իմ երգեր իմ հայրենիքի մասին էր, մի տեսակ ոնց որ այդ երգի հետ մենակ մնա ինձ Հայաստանում զգայի, հա, տեսեք տարօրինակ է, չէ՞ թվում մարդուն, բայց բաներ կա, հա, որ դու ուղղակի դա ապրելով քո մաշկի վրա պետք է զգաս, հետո այս ամենիչը պետք է իհարկե տեղի ունենար մոտ 9 տարի առաջ, երբ ես վերադարձա արդեն որպեսզի որդիս էլ մանկապարտեզ, հա, դպրոց հաճախի հայրենիքում, դե հայ հարս ունենալը դա այսպես ասած գլխավոր նպատակներից մեկն էր,
Ես չեմ ուզում ոչ մի ազգի իհարկե թերագնահատել, բայց մենք ունենք մեր տեսակետը, մեր ապրելակերպը, ու ես հասկացա, որ պետք է իմ… Քանի տարեկան էի մավորդին? Որդին 15 տարեկան, վերջի զանգը նշեցին. Եվ ես ամենը դրդեց ձեզ, որպիսի վերջով անձադառնաք մի երգի, այո, Երևան։ Այո, ես ընտրեցի իմ սիրելի երգերից մեկը, չեմ ուզում մյուս երգերին տարանջատել, բայց իհարկե Ռոբերտ Ամիրխանյանը, ես լինելով 17 տարվա երաժշտական կրթություն, անցած անձնավորություն, դա ինձ համար, չգիտեմ, գիտեք, երաժշտություն կա, սիրուն ա, հոգուց ա, բայց իրանք ինչ-որ մի տեսակ մոդայիկ բնույթ են կրում, հա, գալիս են, ծնվում են, հետո իրանք անցնում են, սա շատ դասական էստրադային մի մեծ գոհար, հա, ինքը Երևանին է Հայաստանի գոհար անվանում, ես էլ Ռոբերտ Ամիրխանյանի ստեղծագործություններն եմ գոհար համարում մեր, այսպես ասած, հայկական… Ես առաջարկում դիտենք տեսահոլովակը, ու հետո արդեն սկսենք խոսել տեսահոլովակից, թե ինչպես այն ներկայացվեց և այն։ Երևան մեր եթերում։ Համար դուշող գարուն ու մայր, քո սրտում ես վար կնար, դու ծաղկում ես, որ փայլեմ շողամ ու փարվեմ քեզ վարդերով, վարդագույն Երևան, մեր քարե մագաղատ ու մատյան, քո սրտում ես կապրեմ հավիտյան, մեր հոգու կնար, մեր հողի գահա, քեզ հարվեմ վարդերով Երևան, համբուրեմ սուրբ քարերը տանձայն, դու քարե գաղատ ու մատյան, մեր հոգու կնար։ Քո արև աշեք խաղով ու նուր, ու քարերդ երկան լուր, դու մատուր ես հին ու նոր, ապրում եմ քեզ համար Երևան, ինձ գրգիր մայրաբար Երևան, մեր քարե մագաղատ ու մատյան, դու Հայոց պարքի նոր քաղաքը, քո դառնամ, երկը քո դառնամ, երկը քո դառնամ։ Yeah.
Հրաշալի ստեղծագործություն, հրաշալի կատարում, հրաշալի վոկալ։ Ես կուզենայի նաև ողջունենք մի հատ վոկալի դասախոսին, ով է եղել ձեր հիմք դնողը, այսպես ասեմ։ Իմ վոկալի դասատուն, իմ սրտի հոգու լավ ընկեր, արդեն 19 տարեկանից մենք միասին ենք, մենք մեր լավ ու վատ օրերը կիսում ենք միասին։ Իմ շատ սիրելի Արմանուշ Հակոբյանը, մենք ասում ենք դասարանում Արմանուշ Լևոնովնա։ Այո, մենք գիտեք, ես աշխատում եմ երաժշտական դպրոցում, ուսուցչուհի դաշնամուրի, դաշնամուրի դասավանդում։ Հետո մի անգամ մարտի 8-ի այդպես տոնական օր էր, դե մենք մեզանով նվագեցինք, երգեցինք ու այդ օրվանից Կուշտարյանի դպրոցում էի դասավանդում։ Ամբողջ այդ ուսուցչակազմը ինձ ուղղակի ստիպեց, որ ես գնամ, որ ես զբաղվեմ վոկալով, դեպուտեվ այն տարիներին մի տեսակ պապաները թույլ չէին տալիս զբաղվել երգով, չգիտեմ, մենտալիտետներ, մտածողություններ այդպիսինը։ Հետո ես որոշեցի մի օր գնամ, ասեցի լավ, գիտեի, որ պապան չի թողնի, ասեցի մի օր գնամ, թող ինձ ասեն, չէ, հետ կամ, հետո իմ համակուրսեցուն տեսա ու գնացինք երգի թատրոն, ասեց, դու շատ լավ հանդիպել ես ու այդտեղ տեսա իմ շատ սիրելի Արմանուշ Հակոբյանին։ Շնորհակալ եմ ամեն բանի համար, գիտեք, ես երբեմն մտածում եմ, եթե ես չհանդիպեի իրեն, որովհետև իր մարդ տեսակը, ես իմ ընտրության հետ մենակ էի, անգամ ես էինց ֆինանսավորում, որովհետև հայրիկս անգամ գումար չէր տալիս, որ ես չգնայի, չսովորեի, չզբաղվեի, մի խոսքով չգնայի այդ ուղությամբ, տանը գշտություններ, բայց ես ասեցի, պապ, ես սիրահարվել եմ, չգիտեմ, մի գուցե սիրտը ցավեցնում եմ, բայց իմ միտումները մաքուր են, ես ուղղակի չեմ կարա, առանց երգելու չեմ կարա։ Ու իմ դասատուն, իմ Արմանուշ Լևոնովնան, իմ լավ ընկերը, այնքան էր ինձ ոգեշնչում, գիտեք, դա շատ շատ կարևոր է, որտեղ մեկ փակ ավանդական դաստիարակությամբ մեկ էլ հանկարծ որոշում ես ինքնուրույն ինչ-որ քայլ անես, ու միշտ ասում եմ Արմանուշ Լևոնովնան, ոնց կլինի, ինչ կլինի, շատ էր ինձ ոգեշնչում, ու այն հարգանքը, որ ինքը ամեն ուսանողի հանդեպ տածում, այդ սերը, այդ եռանդը, չգիտեմ, այդտեղ լինել է պետք, որ վայելես այդ ամեն ինչը ու ուսուցիչ, որ անտարբեր չի, որ անընդհատ ոգևորում է իր ուսանողին, իսկ մենք թևեր է տալիս, ապրելով գիտենք, որ մարդու ցանկացած հաղթանակ եւ պարտություն, դա մարդու հոգեվիճակից է գալիս։ Մի խոսքով ես բախտավոր եմ։ Մենք միանում ենք ողջույններին եւ շնորհակալություն հայտնում այդ մեծ դպրոցի համար, որ Արմանուշը տվել է նաեւ շատ-շատ ուսանողներ, որոնք դարձել են հրաշալի երաժիշտներ, երգիչներ, վոկալիստներ։ Ինձ ավելի հետաքրքիր է այդ cover տարբերակները հայտնի երգերի, իհարկե շատ լավ է, որ կունենանք այս տարբերակները, բայց երբ սպասենք նաև հեղինակային երգերին, երգերին, որոնք հենց ձերն են լինելու, որպեսի հեռուստատեսողը նաև այդ հնարավորությունն ունենա վայելելու արդեն ձեր կատարումները, ձեր իսկ երգերի։ Ահա, երգեր ունեմ, այսպես առած դրված մի կողմ, արդեն ուղղակի հերթականություն եմ որոշել, ես որպես էստրադային ջազ վոկալիստ, հա, ուզում եմ հաջորդ ստեղծագործությունը Սեր Պապուրի անել, Տինա Թերներ, ոյ, անունը, Ջոկոկեր, այո, Unchain My Heart և The Best, այդ Պապուրին եմ ուզում անել, ուզում եմ բազմաժանը լինեմ իմ ծրագրի մեջ, որտև հնարավորություններս ներում են, մարդիկ տարբեր են, ճաշակները տարբեր են, հետո չես ձանձրացնում, ամեն ոճով ներկայանալիս դա նորույթ է, մի տեսակ էլի հետաքրքրությամբ են, ու էս էլ են երգում, մի խոսքով։ Ես առաջարկում եմ այս պահին մենք լսենք որևիցե մի գործ, որը դուք անընդհատ լսում եք, բացի ձեր երգերից, ահա, ձեր ճաշակով որն եք անընդհատ լսում։ Ուի, շատ եմ սիրում Մայքլ Բոլթոնի ստեղծագործությունները, շատ եմ սիրում Ռիթմի Հյուստոնի ստեղծագործությունները, ավելի հակված եմ այդ ժանրին։ Մի երգ որևէ ասեք այս պահին ձեր ցանկությամբ։ When Other Men Was the Love Woman, Michael Bolton, շատ հետաքրքիր։ Michael Bolton, որի դեպքը իմ երգացանկում։ Հրաշալի։ Շատ լավ, այս պահին լսենք Michael Bolton, որից հետո վերադառնանք ու շարունակենք մեր զրույցը։ Ունեք շատ յուրահատուկ ձայնային տեմբր և տեսակ։ Ինձ հետաքրքիր է, այս տեմբրն ու տեսակն է, որը շատ չի աշխարհում, շատ քիչ է։ Սա յուրահատկություն է, սա Աստծո կողմից տված շնորհք է, սա պահելը դժվար է։ Ես ձեզ ասեմ, դա գեղեցիկ երանգ է, որ Աստված է պարգևում,
Իդեպ իմ ընտանիքում երեք քույրիկներս էլ նույն ձայնով ենք, բայց ասեմ ձեզ, դպրոցում միշտ ամաչում էին ձայնից, այսպես ցածր հա մի քիչ էլ է գործնույթ է կրում, հա խոսելիս, ես էլ ջազի համար դա ուղղակի հրաշալի է, ես այդ ժամանակ չգիտեի, ես դաշնակահար էի ու դասարանում եթե բոլորը խոսեին, ես ասեի քանի րոպե մնացել, ով այն ձայնը դա լսվում էր, միշտ այսպես բան է էլի, քաշվում էի, աշխատում եմ իմ ցածր խոսեմ, բայց իհարկե հետո արդեն երբ որ գնացի երկի թատրոն, երկիչներ, բան ու մի տեսակ ոգևորություն է, բայց իհարկե աշխատելը շատ դժվար է, որովհետև առհասարակ ինչպես է տղամարդ եւ կին այդ ինտերվալը ցիտուրային տարբերությունը կվարտակ վինտա, բայց տեսեք օրինակ այդ իմ միջազգային մրցույթում Սենոմո երգը Ռեչարդի, ես հենց երգել եմ իր տոնայնության մեջ, պատկերացրեցիք, ու այնտեղ էլ բոլորը այսպես որտեղից են գտել այս տեմբրը, այսինքն անընդհատ մանավատ եթե կենթանի ես երգում, շատ ծանր ձայն է ու անընդհատ այդ վերևի նոտաների համար այսպես թե պրեսն է օգնում, թե չգիտեմ թոքերը շատ օդ, շատ մղում, շատ էներգիա է պետք, որտեղ ինքը ցածր է այսպես թավիշ ունի, հա, եւ մեծ երգերի ժամանակ այդ լուրջ նոտաները վերցնելուց իհարկե դժվար է լինում այդ ձայնի կերպով, բայց յուրահատուկ է, ու ինչպես Սուրենը նշեց, հա շատ քիչ մարդիկ կան, ովքեր ունեն այդպիսի տեմբր, չի եղել միտում միջազգային նախագծերի մասնակցել, որովհետև հիմա շատ-շատ են այն նախագծերը, որտեղ հենց ձայնն ու յուրահատկությունն է գնահատվում, եւ այսպես աշխարհի մասշտաբով դառնալ հայտնի։ Տեսեք, ուրեմն մենք բացի արտիստ լինելը, մենք անհատներ ենք, աստծո ստեղծած մարդ ենք, ունենք նաև մեր անձնական կյանքը, ես էլի աստծուց գոհ եմ, որ գոնե ուժ ունեցա չանջատվել հա երկեցողությունից, ապրել դրանով, թեկուս ասենք ավելի փոքր մասշտաբով, հա մասշտաբներով, բայց գոնե ապրում է երաժշտության հետ, իհարկե ամուսին, երեխա, ծնողներ, այդ բոլորին վազել, հասցնել, բոլորին գոհացնել, որտեվ դու մենակ երաժշտությունը չես սիրում, դու սիրում ես նաև քո ընտանիքը առաջին հերթին, ու ուզում ես, որպեսզի ամեն բան իր տեղում լինի, չգիտեմ, ժամանակը ուղղակի չի հերիքում, ազնվությամբ եմ ասում, որտեվ տեսեք իմ երգացանքում մոտ 2-3000 երգ կա իմ գլխում, տարբեր լեզուների, տարբեր ժանրերի, իհարկե չգիտեմ, բացի թուրքերենից երևի թե բոլորական, բայց ամեն դեպքում մտածեք այդ մասին, որովհետև ես կարծում եմ, որ գիտեք հիմա voice-երին կամ X-ֆակտորներին, հա, համաշխարհային մասշտաբով եթե մասնակցեք, միանշանակ յուրահատկությունը կընդգծվի ու ուշադրություն կգրավեք։ Մենք ամեն դեպքում ուզում ենք դա, մենք ցանկանում ենք գալ սկսենք դա այս ոքեշնչում ես նակալը։ Շնորհակալություն ձեզ։ Համոզված ենք, որ դեռ շատ այդպիսի պրոյեկտներից հետո ձեզ կլսենք, ու համոզված եմ, որ ձեր վրա ուշադրությունը կլինի նաև միջազգային, հա, ուշադրություն։ Եվ շնորհակալություն այսպիսի յուրահատուկ ձայն ունենալով հանդերձ, շատ մեղմ զրույցի համար, մեղմ նուրբ կանացի, շնորհակալություն ձեր տեսակի համար, ձեր արած աշխատանքների համար, միմիայն հաջողություն ենք մաղթում, և թող որ պրեմիերաները շատ լինեն, հանձնվեն հեռուստայի տողի դատին, մենք էլ բարձրացային ենք։ Այո, շնորհակալ եմ ձեզ, ձեզ էլ անխափան եթեր, թող որ բարի օր, հա, լինի շարունակական սիրված հաղորդաշար, որտեվ մենք արտիստներս իհարկե անում ենք մեր սիրելի գործը, բայց մենք միշտ ակնկալում ենք հանդիսատեսի սերը, նրա հետաքրքրված աչքերը, թող որ դա միշտ անպակաս լինի ձեզանից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ, սիրելի հեռուստադիտող, այս առավոտ էլ դուք ճիշտ ընտրություն եք արել, որովհետև իմիջալով շատ ճաշակով մարդիկ եք։ Այո, հույս ունենք, որ իսկապես ձեր օրը մեզ հետ միասին անցավ բարի, և դեռ առջևում կան այլ ժամեր, որոնք պետք է լցնել բարությամբ, սիրով, դրական էներգիայով։ Ուզում եմ հատկապես նաև նշել Անահիտ հայ բրենդին, որովհետև սա մի բրենդ է, որը հայկական, հա, հայկականն է ընդգծում հագուստի մեջ, և այո, և այդ ամենը շատ գեղեցիկ կերպով ներկայացնում են այսօր ընդգծել Սուրենին։ Հայ բրենդի հետ ծանոթությունը արվում է Instagram-ով կամ Facebook-յան էջերով, փնտրեք, գցեք և խթանեք հայկական արտադրանքը։ Հայկական արտադրանքից խոսեցինք, հիշեցի Ջուլհակյաններին, նենց են արտադրում մազրը, սեր դուսուս, շնորհակալություն նաև իրենց։ Այսօրվա յուրահատուկ վարսարդարմը։ Այո, ինչ հակոչում է այսօրվա վարսարդարմը։ Այսօրվանը խարվ են նա երևի։ Էլ դուսուսը։ Էլ դուսուս։ Էլ դուսուս, լավ, մենք իսկապես արդեն սուս ենք մնում, որովհետև եթերը մոտեցավ իր ավարտին, իսկ ձեզ հաճելի օր ենք մաղթում։ Լավ, մնացեք։